0-1-0-3 հիդրությամբ կազմում են կենսաթոշակառուների թիվը 446,249 կենսաթոշակառու, իսկ նպաստառուների թիվը 62,915 հոգի։ Հարկեմ համարում նշել, որ առաջիկա 7 տարիների ընթացքում կենսաթոշակառուների թիվը միտում ունի աճելու, որովհետև ժողովրդագրական տվյալները մեզ հուշում են, որ միջինը 2500 հոգով, առաջիկա, ինչպես նշեցի, 7 տարիների ընթացքում այս թիվը միտում ունի աճելու։ 17 թվականի ընթացքում մեր ծառայություն մուտք է եղել տարբեր գործառույթների վերաբերյալ 280,000 դիմում, որոնց մենք ընթացք ենք տվել համապատասխան գործառույթների մեր շրջանակներում և փորձել ենք լուծել այն խնդիրները, որոնք ներկայացել են մեր քաղաքացիներին։ Իսկ Գերամսյակի կտրվածքով այդ դիմումների թիվը մինչ օրս կազմում է 45,000 հոգի։ Մեր մոնիտորինգի վարչության կողմից ուսումնասիրությունների արդյունքում պարզել ենք ընդհանուր առմամբ 01-08-2017 թվականից առ 01-03-2018 թվականը 26 գործատուների մոտ իրականացված ուսումնասիրությունների արդյունքում կենսաթոշակի 690 գործերով հայտնաբերվել է կենսաթոշակների գործերից նվազեցվել է ոչ հավաստի, ոչ իրավաչափ տվյալներ պարունակող փաստաթղթերի հիման վրա հաշվարկված 5138 տարվա 11 ամսվա աշխատանքային ստաժ, որի ընդհանուր գումարը կազմում է 53,927,323 դրամ, որից նվազեցվել է և վերականգնվել է 7,124,863 դրամը, իսկ մնացած գումարի մասով հետգանձման գործընթացը շարունակվում է, խոսքը վերաբերում է ոչ իրավաչափ ստաժներին, չնարված փաստաթղթերի հիման վրա գրված ստաժներով կենսաթոշակ նշանակելու դեպքերին։ Ես նախորդ ասուլիսի ժամանակ էլ նշել եմ, որ սա մեր համար առաջնահերթություն է, թիրախ եմ և պետք է մենք պայքարենք, հասնենք նրան, որպեսի այն քաղաքացիները, ովքեր ազնվորեն աշխատել են, ստանան իրենց կենսաթոշակի չափով գումարը, իսկ այն քաղաքացիները, ովքեր չեն աշխատել, որևէ կեղծիքի միջոցով ավել գումար չստանան։ Այստեղ նաև պետք է հարկամարեմ և կոչով դիմեմ մեր այն քաղաքացիներին, ովքեր գնացել են նման քայլին, կամովին գան, ներկայանան մեր տարածքային բաժիններ և փորձենք մենք օր առաջ այս խնդիրը լուծենք հետագա բարդություններից հուսափելու համար։ Առաջի և երկրորդ երեխայի ծննդյան միանվագ նպաստը առցանց եղանակով այսօր հնարավոր է դիմել և ստանալ սահմանված գումարը։ Առաջին և երկրորդ երեխաների համար դիմել են այս ընթացքում 32,000 մարդ, 52,400-ից 32,000-ը դիմել է առցանց եղանակով։ Ուսումնասիրել ենք այս գործառույթը և սրան ավելացրել ենք նաև երրորդ և հաջորդ երեխայի ծննդյան միանվագ նպաստի ստանալու իրավունք առցանց դիմելու միջոցով, և այս գործիքակազմը տեղադրել ենք ipension.am կայքեջում, որտեղ մուտք գործելով մենք կարող ենք նաև երրորդ և հաջորդ երեխայի համար ըստ ծննդյան միանվագ նպաստ դիմել առցանց եղանակով և ստանալ։ Առցանց եղանակով կարող ենք դիմել նաև այսօր մարտի 1-ի դրությամբ, արդեն իսկ որպես նոր ծառայություն ծննդյան միանվագ նպաստ նշանակելու, խնամքի նպաստ նշանակելու, խնամքի նպաստ ստանալու իրավունքը վերականգնելու, խնամքի նպաստ վճարման վերսկսելու, ինչպես նաև թաղման նպաստը առցանց եղանակով դիմելու և ստանալու հնարավորությունը։ Կարծում եմ սա մեր որդեգրած ուղու վառապացույցն է, որ աստիճանաբար համագործակցելով պետական բոլոր մարմինների հետ, նաև հաշվի առնելով, որ կառավարության որպես գերակղ ուղություն, առաջնահերթություն առցանց մատուցվող ծառայությունների թիվը ավելացնելն է, և թվային Հայաստանի նաև կոնտեքստի մեջ, եթե մենք դիտարկում ենք, առաջիկայում մենք ունենանք նաև մի շարք ծառայություններ, որոնք նույնպես առցանց կերպով կմատուցվեն,
սակայն այստեղ մենք պետք է հաշվի առնենք, որ մեր ծառայության կողմից, Արցախյան եղանակով ծառայություն մատուցելը կախված է, քանի որ մենք գործ ունենք տարբեր մարմինների հետ, նրա հետ, որպեսզի մյուս մարմինները նույնպես ունենան այդ թվային շտեմարանները, տեղեկատվությունը, որպեսզի կարողանանք շատ արագ եւ առցանց մատուցել։ Լայնացել են եւ արդեն իսկ գործում է աշխատանքային գրքույկներ գործիքակազմը, ինչ է սա իրենից նշանակում։ Մենք 100,000 աշխատանքային գրքույկ թվայնացրել ենք, տեսապատճենահանել ենք եւ ներմուծել ենք համապատասխան գործիք, որտեղ մենք ունենալու ենք մեր ամբողջ հանրապետության ամբողջ աշխատողների աշխատանքային գրքույկների թվային տարբերակը, եւ որ քաղաքացու կենսաթոշակային տարիքը կլրանա կամ որևէ տեղեկատվություն կցանկանան նաեւ այլ մարմիններ այս շտեմարանից օգտվելու համար, առանց ավելորդ քաշքշուկների տեղեկանքներ փաստաթղթեր պահանջելու, մենք ապագայում հնարավորություն կունենանք էլեկտրոնային եղանակով դիմում տալու միջոցով նաև նշանակել կենսաթոշակ կամ տարբեր գործառույթներ իրականացնել։ Մինչև հունվարի 1-ը 19 թվականին մենք պետք է 550,000 աշխատանքային գրքույկ տեսապատճենահանենք եւ ներմուծենք այդ համակարգ։ Ուստի առաջիկայում մենք մյուս մասը պետք է շատ արագ իրականացնենք, որպեսզի կարողանանք այս կարևորագույն գործիքը նույնպես կյանքի կոչել։